Երկու շաբաթ առաջ սկսեցինք 4 հրահանգ քարոզախոսությամբ, վերագրեցինք այդպես։ Անցյալ կիրակի խոսեցինք 4 տեսակի ինչի սիրո մասին եւ առանձնացրեցինք, որպես յուրահատուկ մի սեր, Աստծո աղապես սերը, որ գերի վեր է, ամեն բանից վեր է։ Այսօր կքննարկենք հերիք է չասող 4 բաները։ Հերիք։ Սա հերիքնազը չէ։ Հերիքնազը կանացի անուն է։ Ինչ է նշանակում հերիք։ Բավական, բայց բավականն էլ է կնոջ անուն։ Ուրեմն բավարար։ Ուրեմն բավարար է չասող 4 բաները։ Ուրեմն բոլորն էլ իրարից տարբեր են, անգամ շատ տարբեր, սակայն ունեն մեկ ընդհանրություն, որն է 4 թիվը։ Գիտեք, որ Սուրբ գրքում կարևոր տեղեր են գրավում թվերը։ Օրինակ 3-ը, 7-ը, 8-ը, 12-ը, 24-ը, 40-ը, այս պարագային նաև 4 թիվը և դրանով բազմաթիվ գրություններ կան։ Օրինակ, Առակաց 30-րդ գլուխ, եկեք երկու համար կարդանք, նախ 19-ը, ապա 22-ը, 4 բան կա, որոնք չեմ հասկանում։ Օդի մեջ արծվի ճամփան։ Հետաքրքիր է, չէ՞ թռչում արծիվը։ Յուրահատուկ թռիչք ունի։ Չգիտես, որ ակնթարթին է, որ սրընթաց քարի նման երկնքից կիջնի զոհին վերցնելու համար։ Ապարաժի վրա օձի ճամփան։ Գիտես ինչպես կգնա։ Հանկարծակի իր ճանապարհը կփոխի։ Ծովի մեջ նավի ճամփան ու աղջկան մոտ այր մարդու ճամփան։ Սա արդեն դատապարտելի է։ Մանավանդ եթե օրինավոր չէ։ 22 համար Ծառան եւ որ թագավորի, նորից 4 բան կա, որ չեմ կրնար տանիլ։ Ծառան երբ թագավոր է, հիմարը երբ հացով կշտանա, ատելի կինը երբ կարգվի, ու աղախինը երբ իր տիկնոջ ժառանգորդը դառնա։ Հիմա այս խոսքերը ներկա դարաշրջանի, գիտեք, ամեն բան քննում են եւ ասում են cancel culture։ Ինչ իրենց դուր չի գալիս փոխում են, չեն ընդունում։ Այս խոսքերը ներկա դարաշրջանի համար ինչպես կհնչի, որպես խտրական, Աստծո խոսքն է մեզ համար մնում է մեկընդմիշտ ճշմարիտ։ Ինչպես գրված է, այդպես էլ կա, երբեք այս խոսքը չի փոխվելու։ Առակաց գիրքը կոչվում է նաև իմաստասիրության գիրք, հեղինակ ով է? Սողոմոնը։ Ու մարդու կյանքի ընթացքի համար ամենակնճռոտ, ամենախճճված իրավիճակների համար թանկագին ու հրաշալի խոստումներ ու պատվիրաններ է տալիս։ Ինչպես ժողովողի գիրքը լավ հասկանալու համար, հեղինակը նույնպես Սողոմոնն է, և սկզբունքը հետևյալն է, այս արևի տակ։ Նույն սկզբունքով պիտի դիտարկենք նաև Առակաց գիրքը այս արևի տակ և Աստծո տված իմաստության խոսքը այս կյանքի իրավիճակների համար։ Սակայն ասել չէ, որ հոգևոր իմաստություններ չկան այնտեղ, միայն այս աշխարհի համար է, ոչ, անգամ աստվածաբանական և սքանչելի։ Որպես մի օրինակ վերցնենք Առակաց 8-րդ գլուխ 29 և 30 համարները։ Երբ ծովում կանոն կդներ, որպիսի ջրերը իր հրամանից դուրս չելեն, ու երբ երկրի հիմերը կձգեր, այն ատեն ես նրա մոտ ճարտարապետ էի։ Ով ում մոտ։ Տեր Հիսուս հոր մոտ ճարտարապետ էր։ Ինքն է դավանում, վկայում այս բանը։ Եվ մենք կարդում ենք Եբրայեցիներին գրած նամակի 11-րդ գլուխ և 10 համարում գրված է. Աբրահամ սպասում էր այն հիմերով հաստատված քաղաքին, որի
ճարտարապետը ու արարիչ Աստված է, այլ կերպ ասած անառարկելի բացառիկ ապացույց Տեր Հիսուսի Աստված լինելու մասին։ Այս ներածականից հետո անցնենք այսօրվա մեր բուն նյութին, 4 բան, որոնք բավարար է չեն ասում կամ հերիք է չեն ասում։ Որոնք են, եկեք կարդանք, նորից առակաց գրքից 30-րդ գլուխ եւ 16 համար։ 4 բան կա, որոնք հերիք է չեն ասում։ Գերեզմանը, ամուլ արգանդը, երկիրը, որ ջրով չի կշտանար, ու կրակը, որ հերիք է չի ասում։ Գերեզմանը չի ասում, հերիք է բավարար է։ Եթե մեկը միամտորեն հարցում տա ասելով, որ այդ գերեզմանը անշունչ մի բան է, ինչպես պիտի ասի, ինչ բացատրություն կա սրան, մենք պիտի հասկանանք խոսակցական ձևը, այլ կերպ ասած, անարգել թույլատրում է, որ այնտեղ գնան ննջած մեռած մարդիկ։ Գրված գերեզմանը եբրայերեն կոչվում է Շեոլ եւ հունարեն Հադես, վերագրվում է նաև դժոխքին, իսկ ավելի հստակ մեռածների գնացած տեղը անդրշիրիմյան աշխարհն է սա։ Պրիեսպոդնիա ռուսերենով անդրշիրիմյան աշխարհ։ Գիտեք, Սանդարամետը, որի մեջ նաև կա Տարտարոսը, հետևաբար այդ ամբողջ աշխարհը այս անունով են կոչվում։ Ամեն տարի միլիոնավոր մարդիկ մահանում են։ Օրինակ 2015 թվականին, այդ թվականի տվյալներ ունեմ, 55 միլիոն մարդ է մահացել աշխարհում։ Անգլիայում ասում են այլևս թաղելու տեղ չկա։ Լուծումը արդեն մահացածների դագաղները հանում են, ավելի խորն են փորում, նրանց իջեցնում են ավելի ցած, որպեսզի վրան ուրիշ մեկին թաղեն։ Իսկ Գերմանիայում շատ ավելի բիրտ են դրել հարցը, մի քանի տասնյակ տարի արդեն մահացած է, հանեք, վերջացավ, նորին թաղեք, որովհետև այլևս չկա, տեղ չկա, այդքան որ շատ մարդիկ մահանում են։ Որքան բնակչությունը ավելանում է, հետևաբար նաև դրան համապատասխան մահերը պիտի լինեն։ Այլ կերպ ասած, գերեզմանները վերաօգտագործում են։ Հարավային Կալիֆոռնիայում մահացածին որպեսզի թաղեն, որքան ժամանակ է պահանջվում, 1.5-ից 2 ամիս։ Ասում են այդքան շատ մարդիկ են մահացել, հետևաբար ժամանակ չկա, հնարավորություն չկա, այսինքն մեռածների վրա են գումար աշխատում, ասելով, եթե հավելյալ վճարես, ավելի շուտ կթաղենք։ Ինչ է սա նշանակում։ Ինչ աշխարհի մեջ ենք մենք ապրում։ Հիմա ավելի շատ տարածում է գտել դիակիզումը, cremation, այսինքն այրում են դիակը, ասելով, որ տեղ ենք խնայում և միջոցներ ենք խնայում, Աստված ինչ հռչակեց, հող ես, հողին պիտի դառնաս, չեն թույլ տալիս բնականորեն այդ պրոցեսը կատարվի, գործընթացը լինի։ Այսինքն մարդկային որոշած մի միջոց է, այրելու միջոցով ամեն հարցեր լուծել։ Անշուշտ գերեզմանում փթում է մարդու ամենաանպիտան մասը, որն է շարքից դուրս եկած մարմինը։ Իսկ անձը և հոգին հավիտյանս հավիտենից պիտի մնա, բոլորինը անխտիր։ Եվ այստեղ գալիս է հարցերի հարցը, միակ ամենակարևոր հարցը, թե գերեզմանից հետո որտեղ, Շեոլում, Հադեսում, թե Աստծո թագավորության մեջ։ Այս է հանդիսանում այս կյանքի ամենամեծագույն խնդիրը։ Ամեն մարդ ինքը պիտի որոշի,
թեև գերեզմանի տեղերը գնալով սահմանափակ են դառնում, բայց դժոխքի մասին Աստված ուրիշ բան է ասում։ Եկեք կարդանք Եսայի 5-րդ գլուխ եւ 14 համար դժոխքը ինքը իրեն լայնացնում է ու բերանը չափից դուրս բացում է։ Անոր պարծանքը ու բազմությունը եւ աղաղակը եւ զվարճությունը, այսինքն կլանում է իր մեջ։ Ասում է եկեք, ես ձեզ համար շատ տեղ ունեմ։ Ինչ է նշանակում ինքը իրեն լայնացնում է։ Հա? Ինչպես է դա տեղի ունենում։ Միջև Տեր Հիսուսի հարությունը եւ մենք դա կարդում ենք Ղուկասու 16-րդ գլուխ եւ 26 համար, այնտեղ նկարագրված է Մեծատունի եւ Ղազարոսի պատմությունը այս կյանքից հետո։ Մեծատունը հայտնվել էր դժոխքում, այրվում էր, իսկ Ղազարոսը դրախտի մեջ էր, հանգստության մեջ էր, որ նաեւ կոչվում է Աբրահամի գոգ, կոչվում էր, եւ նրանց մեջտեղ կար մի անդունդ։ Տեր Հիսուս իր հարությունից հետո, ինչպես Աստծո խոսքում գրված է, Եփեսացիս 4 գլուխ եւ 9 համար, նախքան երկինք ելնելը ուր գնաց, երկրի ներքևի կողմը գնաց, ուր։ Ոմանք ասում են գնաց դժոխք, որպեսզի իր հաղթանակը հռչակի։ Արդեն դժոխքում գտնվողները գիտեն, որ Հիսուս հաղթական է, դրա պետքությունը չկար։ Հիսուս գնաց եւ դրախտի բաժնում այն հոգիները, որ փրկված էին, այդ թվում նաև Ղազարոսը, հին ուխտի բոլոր հավատացյալները, ովքեր հավատքով ննջել էին, նրանց հոգիները տարավ երկինք, դրանից հետո երկնքում հայտնվեց եւ հաստատվեց դրախտը։ Իսկ այդ բաժինը դժոխքը լայնացավ, ինքը իր մեջ վերցրեց եւ որքան մարդկանց է իր մեջ լափում, տանում, անողոք է։ Ովքեր են այնտեղ գնում, ովքեր այս կամ այն մեղքն են գործել։ Խնդիրը շատ ավելի մեծ է, ովքեր որ Տեր Հիսուսի փրկչարար արյունը մերժում են, նրա կատարած գործը խաչի վրա արհամարում են, անարգում են, նրանց տեղն է դժոխքը։ Իսկ հավատացողների համար Աստված սքանչելի խոստում ունի տված, որ 100%-ով իրականանում է եւ մենք էլ այդ բանը պիտի տեսնենք։ Եկեք կարդանք Կորինթացիներին գրած առաջին նամակի 15-րդ գլուխ 53-ից 57 համարները։ Որովհետև պետք է, որ այս ապականացուն մարմինը անապականություն հագնի եւ այս մահկանացուն անմահություն հագնի, ինչպես այս մարմինը մեր վրայից պիտի հանենք, Աստված մեզ պիտի տա փառավորյալ մարմին, glorified body։ Բայց երբ այս ապականացուն մարմինը անապականություն հագնի եւ այս մահկանացուն անմահություն հագնի, այն ատեն պիտի կատարվի այն խոսքը, որ գրվեցավ. «Մահը հաղթության մեջ ընկղվեց»։ Որ հաղթության? Հարության հաղթության մեջ։ Ուր է ով մահ քո խայթոցդ, ուր է ով գերեզման քո հաղթությունդ, մահվան խայթոցը մեղքն է, որտեղ մեղքն է ի վերջո հետևանքով բերում մահ։ Ու մեղքի ուժը օրենքն էլ մեղքն է վերանում, բայց գոհություն Աստծո, որ մեզ հաղթություն է տալիս Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ինչպես ենք հասկանում, Հիսուսի ձեռքով հաղթություն, այսինքն Հիսուս հրամանագիր գրեց, որ դուք հաղթություն ունեք։ Իր հարության ապացույցն է դա։ Իր հարությամբ մեզ հաղթություն բերեց եւ մենք էլ այդ հույսը ունենք, որտեվ ով որ Հիսուսին հավատա, թեև մեռնի, պիտի ապրի եւ հավիտյանս հավիտենից նրա հետ պիտի լինի։ Հիսուս մեր խոնար մարմինը, այս
որ կոչվում է մահկանացու, ապականյալ, տկար, հիվանդություններով լեցուն, իր փառավոր մարմնին կերպարնակից պիտի անի, ինչպես իր հարության զորությամբ։ Դավիթ թագավորը Սաղմոս 16:10-ում Տեր Հիսուսի մասին մարգարեական խոսք գրեց, որ նաև Պետրոս առաքյալը բազմության առջև դավանեց Գործք առաքելոց 2:27-ում հետևյալը. Իմ անձս գերեզմանի մեջ պիտի չթողնես և քու սուրբիդ էլ ապականություն տեսնել պիտի չտաս։ Դավիթի մարմինը գերեզմանի մեջ ապականություն տեսավ։ Ումն էր որ չտեսավ, միայն Տեր Հիսուսինը, բայց Դավիթ այս տողերը գրելով ինքը ներկայացրեց իր հավատքը մեռելների հարության վրա։ Վստահ եմ շատերիդ հետևյալ հարցումը տված կլինեն, ոմանք ճշմարտությունը հասկանալու համար, որ շատ գովելի է, ուզում է ճշմարտությունը հասկանա, անկեղծ է։ Ոմանք էլ իբրև թե Սուրբ գրքին հավատացողներին նեղ վիճակի մեջ գցեն։ Հետևյալ հարցումը, ասում են դե փրկությունը Հիսուսով է, չէ, բա Հիսուսից առաջ այդքան մարդիկ են ապրել, բա նրանց փրկությունը ինչպես պիտի լինի։ Ինչ պատասխան եք տալիս։ Մենք հավատքով հետադարձ հայացք են գցում 2000 տարի առաջ խաչի վրա կատարվածին։ Այն է Հիսուս մեր մեղքերի համար մեռավ, մեզ արդարացնելու համար հարություն առավ եւ մենք հավատքով անվերապահորեն այս ճշմարտությունը ընդունում ենք։ Հիսուսից առաջ ապրածները հավատքով նայում էին գալիք խաչին, որ այդ խաչի վրա իրենց փրկությունը պիտի իրականանար։ Այդ փրկությունը նախասահմանյալ էր, այսինքն աշխարհի սկզբից առաջ, քանի որ Աստված ամենագետ է եւ կանխագետ է եւ իր մոտ ամեն բան ավարտված է, թե մենք ընթացքի մեջ ենք, գիտեր, եւ աշխարհի սկզբից առաջ նախասահմանել էր այդ զոհը, այդ գառնուկը։ Եթե կարդանք Հայտնություն 13-րդ գլուխ եւ 8 համար, այնտեղ այդ մասին գրված է աշխարհի հիմնադրությունից առաջ մորթված գառնուկը։ Հիսուս իր 4 կողմը հավաքված բազմությանը ասաց, Հովանու 8:56 Ձեր հայր Աբրահամ ցանկացավ իմ օրս տեսնել, Աբրահամը Հիսուսից 2000 տարի առաջ է ապրել։ Ուզեց տեսնել, տեսավ, չէ, տեսավ ու ուրախացավ։ Ասեցին դու 50 տարեկան չկաս, Աբրահամին էլ տեսար։ Բոլոր հոգևոր կույրերի վիճակը այսպիսին է։ Չեն հասկանում։ Միայն վերցնում են Հիսուսի մարդեղությունը, բայց չեն հասկանում նրա աստվածությունը, որ որպես մանուկ աշխարհ եկավ, բայց ինքը իր հավիտենից է։ Միթե հին ուխտում Հիսուս չկար։ Անշուշտ որ կար։ Սուրբ երրորդությունը իր հավիտենից կար։ 58 համարում, Հովան 8-րդ գլուխ 58 համարում, Հիսուս հետևյալ ասաց. Աբրամի լինելուց առաջեմ, այս բանը պիտի զորավոր ձևով ասենք, ես, և այս եսը լեռներ է խորտակում, սա գիտեք որ եսն է, Ելից 3-րդ գլուխ 14 համար, ես եմ որ են, ի հավիտենից որ ձեզ հետ խոսում էի, որ երկինք ու երկիր եմ ստեղծել, Հիսուսի անձը, եսը, ճանաչել այս անձը նշանակում է ճանաչել ամեն բան, նշանակում է լրացնել այս կյանքի իմաստը, ես եմ որ են։ Լավ, այդ դեպքում հարցում կարող է առաջանալ և անխուսափելի այս հարցումը, հին ուխտի հավատացյալների մեղքեր ինչպես են ջնջվում,
Այն ժամանակ անասուն են չէ մորթում։ Բերում են քահանային, քահանայի գործը արդեն դա էր։ Զո անելներ, գալիս էին հավատքով իրենց մեղքերը խոստովանում են, ձեռք անասունի վրա են դնում, քահանան ասում էր գնա։ Եվ նրանց գործը ղասաբություն էր, անասունը պիտի մորթեին, արունը պիտի թափվեր, հրճակեն, որ այդ մեղքերից դու ազատվեցիր։ Այդտեղից դուրս էր գալիս 20 քայլ այն կողմ էր գնում, մի հատ ուրիշ մեղք էր գործում, այդ մեղքը նորից նրա վրա էր գալիս։ Հին ուխտի ճշմարիտ հավատացյալների մեղքերի թողությունը ևս Հիսուսի արյան միջոցով է տեղի ունենում։ Թեև Հիսուս մարմնով եկի վրա չէր հայտնվել, սակայն նրանք հավատքով այդ խաչը տեսնելով Աստված նրանց մեղքերի թողություն էր տալիս։ Եվ այս վճռորոշ համարը կարդանք, որ շատ բաներ բացահայտում է Եբրայեցիներին գրած նամակի 9-րդ գլուխ 15 համար։ Իր մահը, իր թափված արյունը առաջին ուխտի ժամանակ գործված հանցանքների քավության համար եղավ, ովքեր որ ճշմարտապես Տիրոջը եկան եւ իրենց մեղքերը խոստովանեցին, Հիսուս Քրիստոսի արյունը ոչ միայն 2000 տարի է, այլ Ադամից ու Եվայից մինչև այսօր։ Այդ մեղքերը սրբում է չհիշելու պայմանով։ Թող գերեզմանը որքան ուզում է ասի հերիք չէ, թող Շեոլը, Հադեսը այդպես ասեն, ժողովրդական խոսքով ասած մեզ համար տաք ու պաղ չի, որովհետև մենք գիտենք, թե ուր ենք գնում, մարմնից հեռու Աստծո ներկայության մեջ։ Մեր ճանապարհությունը այդպիսին է, մեր վերջնական նավահանգիստը երկնքում է, որովհետև մենք հուսացել ենք Տեր Հիսուս Քրիստոսին, նա երկնքի ճանապարհը բացեց իր խաչելությամբ եւ հրաշափառ հարությամբ, օրհնյալ է այդ անունը երեք, այսօր եւ հավիտյան, ամեն։ Ուրեմն հաջորդը, որ երբեք հերիք է չի ասում, ամուլ արգանդը, barren womb, անգլերենով, ուտրոբա бесплодная, այս էլ ռուսերենով, վրացերեն չգիտեմ կներեք։ Բավականին տարօրինակ է հնչում, ամուլ արգանդը, անպտուղ երեխա ունենալու կարողությունից զրկված արգանդը, Աստված կնոջը մեծ առաքելության համար է ստեղծել, ասենք նաև, որպեսզի չնեղանան, ասեն միայն ինչ է, կինը որդեծնության համար է, մենք ուրիշ դեր չունենք, ուրիշ արժանինքներ չունենք, ունենք, անշուշտ, բայց սա շատ կարևոր մի առաքելություն է երկրի վրա, բացառիկ դեր է, 9 ամիս քո որովայնի մեջ այդ երեխան զարգանա, իրապես հրաշք է, մարդուց մարդ ծնվել հրաշք է, թե չէ, հրաշք է, Տեր Հիսուս որպես մանուկ, որպես նորածին, իր մոր Մարիամի որովայնի մեջ զարգացավ և աշխարհ եկավ։ Սաղմոս 127:3 ասում է, որովայնի պտուղը Աստծո պարգևն է, Աստծո նվերն է։ Ցավալիորեն պիտի ասենք, որ աշխարհի վրա շատ ու շատ կանայք տված այդ նվերը անխղճորեն ոչնչացնում են արհեստական վիժման միջոցով, անմեղ մանուկի կյանքին վերջ են դնում։ Եվ այս տասնամյակների ընթացքում տասնյակ միլիոնավոր երեխաներ լույս աշխարհ չեն եկել։ Ուրեմն ոմանց տրվում է այդ պարգևը եւ չեն գնահատում, ոմանց էլ չի տրվում։ Չի տրվում, սակայն մայրանալու իղձը, փափագը նրանց մեջ դրված է Աստծո կողմից։ Թե ոմանք այդ իղձը իրենց միջից իրենց անձի զորության պատճառով հանել են, բայց այն դրված է, որտեղ կինը յուրահատուկ առանձնահատկություն ունի իր մարմնի կառուցվածքի, ինչպես տղամարդն էլ իր մարմնի կառուցվածքի յուրահատուկ առանձնահատկությունները։
Բայց ներկայիս չար այս դարաշրջանում ինչ են փորձում անել, որպիսի Աստծո ստեղծած այր եւ կին այս տարբերությունները իրար խառնվի։ Տղամարդը արհեստական գործողությունների միջոցով տարբեր հորմոնների եւ այլն կին է դառնում եւ փորձում են որպիսի նա մայրանա։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է բացահայտ ապստամբություն Աստծո դեմ, Աստծո գործերին խառնվել։ Ինչ է կարծում, Աստծո դատաստանը ինչպիսին պիտի լինի, շատ զորավոր պիտի լինի։ Ծննդոց 30-րդ գլխի առաջի երկու համարներում կարդում ենք հետևյալը. Հակոբ նահապետը երկու կին ունեցավ, մեկը Լիան էր, որից 4 զավակ ծնվեց՝ Ռուբենը, Շմավոնը, Ղևին, Հուդան, եւ նաեւ Ռաքելը, երբ Ռաքել տեսավ, որ ինքը Հակոբին զավակներ չծնավ, իր քրոջը նախանձվեց ու Հակոբին ասավ. «Ինձի զավակներ տուր, եթե ոչ կմեռնեմ»։ Հակոբի բարկությունը բորբոքեցավ Ռաքելի դեմ ասավ. «Միթե ես Աստծո տեղն եմ, որ արգանդի պտուղը քեզ մե արգիլեց»։ Այսինքն ես չեմ տվողը, Աստված է տվողը, ինձ ես եկել գանգատվում ես։ Այստեղ ինչ ենք տեսնում, թեև նախանձության արդյունքում էր, բայց Ռաքելը ինչպիսի փափագ ուներ զավակ ունենալու, մայրանալու։ Թող Տերը զավակ կամ զավակներ պարգևի բոլոր նրանց, ովքեր որ անկեղծորեն ուզում են մայրանալ, ովքեր որ այդ փափագ իրենց մեջ կա, որ սիրով եւ հոգատարությամբ այդ երեխային մեծացնեն, փայփայեն եւ ամենակարևորը Աստծո ճանապարհների մեջ կրթեն։ Թագավորաց առաջի գլխում մենք մի գեղեցիկ պատմություն ենք կարդում Աստծո խոնար աղախինը Աննա անունով զավակ չուներ ու մեծ փափագ ուներ զավակ ունենալու, մանավանդ այդ դարաշրջանում, եթե մեկը զավակ չէր ունենում, դա համարվում էր, որ նրա վրա անեծք կա դրված, դա է պատճառը։ Եվ Աստծուն աղերսագին խնդրեց, ասելով, որ եթե ինձ զավակ տաս, քեզ պիտի նվիրեմ։ Եվ ինչ տեղի ունեցավ, Աստված տվեց այդ զավակ, այդ պարգևը, որովայնի պտուղը, եւ ինչպես Աննան խոստացել էր, այդ զավակը Տիրոջ ծառայեց, Սամուել մարգարեն էր, եւ գիտենք հին ուխտի հայտնի անձնավորություններից մեկն էր։ Ուրեմն ամուլ արգանդը որդեծնությամբ է, որ կհագենա։ Սա է պատասխանը այն ինչ որ մենք կարդացինք։ Հաջորդ մեկ բանը, որ երբեք հերիք է չի ասում, երկիրը, որ ջրով չի կշտանում։ Անգամ երբ որ տեղատարապանձրևներ են գալիս, թվում է թե որ երկիրը կշտացավ, չէ՞։ Անգամ գետի հունի նման հոսում է, այդ ջուրը գնում է, բայց օրեր անցնում են, մի կարճ ժամանակ հետո տեսնում ենք, որ այդ հողը նորից ջուր է ուզում եւ սկսեց չորանալ, չորանալու արդյունքում երկրի մակերութը սկսում է ճակճկել, բուսականությունը չորանում է եւ պտուղ չի տալիս, մշտապես երկիրը պետքություն ունի ջրվելու։ Հիմա մտովի տեղափոխվենք Եդեմական պարտեզ։ Ինչպիսի փարթամություն կար այնտեղ։ Ամեն բան կատարյալ էր։ Ամեն բան կատարյալ էր։ Ապա հիշենք մարդու մեղանչել Աստծո հանդեպ, որին ինչ հետևեց Աստծո բերած անեծքը։ Մասնավորաբար բնության վրա եկավ փուշ եւ տատասկ բուսնի, Ծննդոց 3-րդ գլուխ 18 համար։ Ինչ եք կարծում, Աստված
ստեղծել էր Սահարայի անապատը։ Աստված անապատ չի ստեղծել, ոչ էլ տափաստաններ։ Աստծո ստեղծածը բարի էր եւ սքանչելի էր եւ ներդաշնակ էր։ Մեղքի պատճառով այդ ամենը մեջտեղ եկավ։ Այս անեծքի պատճառով փուշ ու տատասկ բուսցնես։ Անմարդաբնակ են անապատները։ Փուշ ու տատասկ է այնտեղ աճում։ Բնակիչները ովքեր են։ Օծերը, չէ, կարիճները, մողեսները, ուրիշ բան այնտեղ չկա։ Պիտի գա մի ժամանակ, որ կոչվում է հազարամյա թագավորություն, երբ որ Աստված երկրի մակերույթը պիտի նորոգի, պիտի անհետանան անապատները, տափաստանները, պտղատու այգեստաններ պիտի դառնան, եւ հազարամյայի վերաբերյալ հարյուրավոր համարներ կան Աստծո խոսքի մեջ մանավանդ մարգարեությունների մեջ եւ նամանավանդ Եսայի մարգարեությունը եթե կարդաք բազմաթիվ այդպիսի պատկերներ հազարամյա թագավորության։ Մենք շատ ժամանակ չունենք դրա վրա կենտրոնանալու, բայց մի քանի համարներ կկարդանք։ Եսայի 41-րդ գլուխ 18-ից 20 համարները։ Բարձր տեղերի վրա գետեր ու հովիտների մեջ աղբյուրներ պիտի բանամ։ Որտեղից։ Աստծո գործերը մեր մտածողությունից վեր են։ Միգուցե գետնի տակից կամ երկնքի պատուհանները պիտի բացվեն։ Անապատը ջրի լճի ու չոր երկիրը ջրի աղբյուրների պիտի դարձնեմ։ Սրանք խորհրդապատկերներ են։ Արդյոք ալեգորիկ գրություն կա։ Ոչ, ինչպես որ գրված է, այդպես էլ պիտի լինի։ Աստված մեզ այսպիսի գրություններով չի դնում անորոշ իրավիճակի մեջ, ինչ իմանամ, երբ որ ժամանակը գա, իրական կլինի, իրականություն է։ Պիտի այսպես էլ լինի։ Անապատի մեջ եղևնի, սատիմ, մրտենի, ակացիան է սա։ Եվ յուղի ծառ պիտի տնկեմ, անապատի մեջ, այս բաները պիտի աճեն։ Անջուր երկրի մեջ մայրի, սոսի ու տոսախ մեկտեղ պիտի դնեմ, որպիսի տեսնեն ու իմանան ու մեկտեղ մտածեն ու հասկանան, թե սա Տիրոջ ձեռքը արավ։ Աստծո զորությունը պիտի տեսնենք հազարամյա թագավորության ժամանակ տեսանելի ձևով։ Իսկ միջ այդ բնակլիմայական անոմալիաները կամ կատակլիզմները պիտի շարունակվեն, մի շարք տեղերում ջրհեղեղներ պիտի լինեն, բայց շատ ու շատ տեղերում չորություն, երաշտ, երկիրը ջրի պետքություն ունի, այդպես է, մարդկությունը ինչի պետքություն ունի, ջրի, հա, մարդկությունը ջրի պետքություն ունի, դրանից շատ առավել մարդկությունը կենաց ջրի պետքություն ունի, և այդ կենաց ջուրը Քրիստոսի անձն է։ Կենաց ինչ է նշանակում։ Կենթանացնող, կյանք պարգևող, միակ մեկը, որ կյանք է տալիս, նրա անունը Հիսուս Քրիստոս է, որ մեռածին կյանք է տալիս։ Աշխարհի մարդիկ Աստծո առջև ինչպիսին են, քայլող մեռածներ, նրանց մեջ կյանք չկա, աստվածայինը չկա։ Ադամի բնությունն է, որ իրենց մարմինը պիտի գնա գերեզման, իրենք էլ պիտի գնան որտեղ, Շեոլը պիտի գնան։ Սակայն Տեր Հիսուս, երբ որ հոգիով այցելում է, կյանք է բերում մեր մեջ։ Կարդում ենք Սաղմոս 63:1-ը. Ով Աստված, դու ես իմ Աստվածս, ես արտուն քեզ կփնտրեմ, հոգիս կծարավի քեզ ու մարմինս քեզ կփաբագի, չոր ու ծարավ տեղը, որտեղ ջուր չկա։ Մեկը, որ Քրիստոսով կենթանացել այդ կենաց ջուրի մեջ կա, անգամ անապատի մեջ լինի ինքը կենթանի է։
Եթե հանգամանքների բերումով էլ իր կյանքը կորցնի, ինքը կենթանի է, որտեվ իր անձը եւ հոգին հավիտյանս կենթանի պիտի լինեն։ Հովանու 4 գլուխ, ինչով է այն աչքի ընկնում։ Հովանու 4 գլուխը կարևոր մի խոսակցություն Տեր Հիսուսի եւ Սամարացի կնոջ միջև։ Հիսուս Սամարիայով անցնում էր Հովսեփի ջրորի մոտ, մի կնոջ հանդիպեց, ով օրվա տապին, կեսօրին եկել էր, որպեսզի ջուր տանի։ Եվ Հիսուս այդ կնոջ ասաց. ով կին, ամեն ով որ այս ջրից խմի, նորից պիտի ծարավի, բայց այն ջրից, որ ես նրան պիտի տամ խմի, հավիտյան չի ծարավելու այն ջուրը, որ ես նրան պիտի տամ, պիտի լինի նրա ներսիդին ջրի աղբյուրը, որ հավիտենական կյանքի համար պիտի բխի։ Այդ կինը հավատաց, ստացավ այդ կյանքը ու գնաց եւ իր բնակավայրում բոլորին սկսեց դավանել Հիսուսի մասին։ Նրանք եկան Հիսուսի մոտ։ Հիսուս ինքն է հավիտենական կյանքի ջուրը, ինչպես հավիտենական հացը։ Նրան հավատալով ամեն մարդ մեռած վիճակից կենթանանում է։ Կարդանք Հովանու 7-րդ գլուխ 37-ից 39 համարները։ Տոնի վերջին օրը Հիսուս կայնել էր, կաղաղակեր ու կսեր. Եթե մեկը ծարավե, թող ինձ գա ու խմե, նա որ ինձի հավատա, ինչպես գիրքը կսե, անոր փորեն կենթանի ջրի գետեր պիտի բխին, Զաքարիա 13:1։ Այս ասավ հոգի համար, որ իրեն հավատացողները պիտի առնեին, վասնզի Սուրբ Հոգին տրված չէր տակավին, քանզի Հիսուս դեռ փառավորված չէր, այլ կերպ ասած, Հիսուսի գնալուց հետո էր, որ Սուրբ Հոգին եկավ եւ ներաբնակ եղավ։ Սուրբ Հոգին գործում էր եւ պատմության ամբողջ ընթացքում է գործել, սակայն ներաբնակ եղավ միայն եկեղեցու դարաշրջանին։ Այդ խոստումը կգնամ Մխիթարից Սուրբ Հոգին կգա ձեզ, որ ձեզ հետ պիտի լինի, ձեր մեջ պիտի բնակի եւ ձեզ ամեն ճշմարտությունների պիտի առաջնորդի։ Եվ չորրորդը, որ բավարարը չի ասում, դա կրակն է։ Ինչ պիտի ասի։ Այրելով գնում է, ինչի պիտի ասի որ։ Լափում է ամեն բան։ Երկիր մոլորակի տարբեր տեղերում, տարբեր մասշտաբների հրդեհներ են տեղի ունենում։ Ամեն տարի։ Մենք ապրում ենք հարավային Կալիֆոռնիայում եւ գիտեք, մշտապես այդ հրդեհները կան։ Անտառային հրդեհներ, այստեղ, այնտեղ։ Շատ ու շատ երկրներում այդ բանը կա։ Հատկապես մոլեգնացող, արագ տարածվող հրդեհները մեծ մարտահրավեր են այդ երկրի համար։ Ոչ հեռու անցյալում 2019 թվականի հունիսին ինչ տեղի ունեցավ, ով կասի, հրդեհի հետ կապված։ Ավստրալիայում համարյա թե ամբողջ երկրի տարածքով հրդեհներ սկսվեցին եւ արագ տարածվող հրդեհներ եւ շաբաթներ ու ամիսներ տևեցին, որպեսզի այդ հրդեհները մահվեն։ 33 հոգի այրվածքներից մահացան, ուշադրություն այս թվին, 11 միլիոն հեկտար անտառային տարածք այրվեց, տասնյակ ու 100 միլիոնավոր կենդանիներ այրվեցին, այնպես որ կենդանիների որոշ տեսակներ անհետացման եզրին հայտնվեցին, այսինքն այդ երկրում այլևս կարող են այդ կենդանիները չլիներ, եւ գիտեք, Ավստրալիան մի այնպիսի մայրցամաք է, կենդանիներ ունի, որ ուրիշ մայրցամաքներում չկա։ Հիշեք, կենգուրու, եխիդնա եւ տարբեր կենդանիներ կան։ Մասնագետների կարծիքով ամենապակասը 50 տարի է պետք, ոմանք ասում են մինչև 80 տարի, որպեսզի այդ հրդեհները սկսելուց առաջվա վիճակին հասնեն։ Ուրեմն կրակը լափում է ամեն բան
եւ իր հետ տանում է։ Վերականգնվելու համար ուրեմն 50-ից 80 տարի է պետք։ Կրակը այրելու, փոշի ու մոխի դարձնելու կարողություն ունի։ Կրակը մարդկանց մեջ աուս սարսափ է տարածում։ Ով կա, որ կրակից չի վախենում։ Հա? Գոնե մի ձեռք չկա, որ ասի կմտնեմ կրակի մեջ ընդեղից կել։ Չկա այդպիսի անձնավորություն երկիր մոլորակի վրա։ Բոլորի համար էլ կրակը սարսափելի մի բան է, որտեղ վայրկյանների ընթացքում մարդը իր կյանքը կարող է կորցնել։ Սակայն ով մարտարարած իմացիր, կա մի կրակ, որ այդ մեր տեսած կրակից շատ ավելի զորավոր ու սարսափելի է, որ դրան հանգցնել չկա։ Եթե քեզ հետ պատայի, անհատապես քեզ մի վերցրու, ուղղակի դիմում ենք, հրշեջ չես կարող կանչել, firefighter, ոչ էլ որևէ մեկը քո փոխարեն պաժարնեկին կարող է զանգել, որովհետև չկա այդ հնարավորություն, ազատող քեզ չկա, այդ կրակը երբեք չի մարում, շարունակ պիտի այրվես ու զգաս դրա աներևակայելի ցավը, պիտի լացես ու ազատող չկա, այնտեղ կա ցավ և ակրաների կրճտոց ու կա լաց, այսօր որքան մարդիկ կան, որ ասում են, կյանքիս մեջ մի անգամ լացած չկամ, և դա հանդիսանում է իրենց տղամարդ լինելու բրենդը, այսինքն ինքը եթե չի լացում տղամարդ է, երկու բան կա, որ այդպիսին է, այդ մակարդակի մարդիկ բնորոշում են, մեկը սիրուհի ունենալը, մյուսը լաց չլինելը, բայց ասենք, ով ամբարտավան մարդ, իմացիր, պիտի լացես, են էլ ինչպես պիտի լացես, 3 մանեթանոց լացը դրա մոտ ոչինչ է, կնճրտվելու ես ու քեզ ազատող չկա, այդ հարուստ մեծատունը, որ հայտնվեց դժոխքում և այրվում էր, իր ողջ եղած ժամանակ թուրը աչուձախ կտրում էր, ամեն բան ուներ և կողքը հավաքված պնակալեզներ գիտեք, այդպիսի հարուստ մեկերի կողքը չէ, սակայն ուր են այդ մարդիկ, թող քեզ ազատեն, ազատել չկա, ահա այդ կրակն է ամենասարսափելին, և եթե մարդը երկրի վրա կրակից այրվում է, վերջացավ, չէ, մահանում է, սակայն այնտեղ այդ ցավի զգացողությունը պիտի լինի, այրվում է ու չի վերջանում, և հավիտյանս հավիտենից դա պիտի լինի։ Հիշենք, Ղուկասու 16-րդ գլուխը, հարուստ Մարթաղը և Ղազարոսը, ուրեմն Ղազարոսը իր հավատքի որպես արդյունք գնաց դրախտի բաժինը, Աբրահամի գոգը, իսկ հարուստ մարդը անհավատությամբ ապրեց, իր ուզած ձևով ապրեց, ի վերջո աչքերը բացեց դժոխքում և ինչ էր խնդրում, 24 համար, հայր Աբրահամ, ողորմե ինձ ու ղրկի Ղազարոսին, որ իր մատի ծայրը ջուր թաթախի ու զովացնի իմ լեզուս, վասնզի այս բոցի մեջ տանջվում եմ։ Ոմանք ասում են, այդ բոց ասվածը ինքը խորհրդանշական մի բան է, իրական մի բոց չի։ Իրական է, թե իրական չի։ Բայց ասում է տանջվում եմ, ուրեմն իր վրա զգում է այդ բանը, չէ, այդ ցավի զգացողությունը իր վրա ունի։ Առակաց 27:20 դժոխքն ու կորուստը չեն կշտանում, որքան գնան նրանց համար տեղ կա ու կա։ Լավ, հարցում, Աստված սեր է, չէ, քարոզում եք, ասում եք, դավանում եք, Աստված սեր է, այն էլ ինչպիսի սեր է։ Լավ, այդ դեպքում Աստված դժոխքը ինչի ստեղծեց։ Դե չլներ այդ բանը չլներ։ Նախ ճշգրտումը մտցնենք հետևյալ կերպ։ Աստված դժոխքը մարդու համար չի ստեղծել։ Դժոխքը ստեղծվել է սատանայի և իր չար հրեշտակների համար։ Մատթեոս 25-րդ գլուխը այդ բանը բացահայտում է մեզ, ապացույցը գտնում ենք։ Երբ որ տեղի ունենա Տեր Հիսուսի երկրորդ գալստյան, երկրորդ հանգրվանը,
Առաջի հանգրվանը հափշտակություն, 7 տարի երկնքում գառնուկի կոչունքը, որից հետո Հիսուս Քրիստոս իր մարմինը կազմող եկեղեցու հետ, որ իր հարցն է հանդիսանում եւ համայն հրեշտակների ուղեկցությամբ տեսանելիորեն երկիր մոլորակի վրա պիտի գա հազարամյա թագավորությունը հաստատելու համար։ Այն ժամանակ ազգերի դատաստանը պիտի անի եւ ինքը պիտի վճռի, որ ազգերն են, որ հազարամյա թագավորություն պիտի մտնեն։ Եվ կարդում ենք, որ այծերին, ովքեր որ դասվեցին ձախ կողմում, նրանց պիտի ասի։ Մատթեոս 25:41 Մեկդի գնացեք ինձանից անիծյալներ, հավիտենական կրակի մեջ, որ պատրաստված է սատանայի եւ իր հրեշտակների համար։ Տեր Հիսուս ավելի շատ դժոխքի մասին խոսեց, քան դրախտի մասին։ Եվ այդ խոսած բաները բոլորն էլ զգուշացում էր, մարդուն զգոնության է կանչում, որ եթե այսպես շարունակես քու կյանքիդ ընթացքը գնում ես այնտեղ, սթափվիր։ Լավ, Աստված սատանայի եւ իր հրեշտակների համար ստեղծել է դժոխքը։ Բա մարդը, խեղճ մարդը, Աստված սեր է, այո, համակ սեր է, որ չափ որ սեր է, այդ չափ էլ արդար է։ Եվ Աստծո արդարությունը պահանջում է, որ անօրությունը դատապարտվի, մեղքը դատապարտվի։ Եթե մարդը միջև իր կյանքի վերջ իր մեղքերը չի խոստովանում Աստծուն էլ ինչ է մնում անել, որպեսզի այդպիսին իր դատաստանը գտնի դժոխքում։ Աստված արդար է, որևէ մեկը նրան չի կարող մեղադրել որևէ բանի մեջ։ Աստված սեր է, բայց նաև արդար է։ Տեր Հիսուսի զգուշացումներից ևս մեկը Մատթեոս 10:28 Մի վախեցեք նրանից, այսինքն սատանայից մի վախեցեք, որ մարմինը կսպանի ու չի կարող հոգին սպանել։ Հապա վախեցեք նրանից, ումից, Աստծուց, որ կարող է հոգին եւ մարմինը գեհենի մեջ գցել։ Գեհենը դժոխքի մեկ ուրիշ բնորոշումն է։ Գեհեն լսել եք։ Ջահնամ։ Հենց նույնն է։ Մատթեոս 13-ում Հիսուս երկնքի թագավորության առակները բերեց։ Սքանչելի բաներ են։ Մանավանդ ճիշտ մեկնաբանությունը դրանց։ Եկեք կարդանք Մատթեոս 13:47-ից 50 համարները։ Դարձյալ երկնքի թագավորությունը ծովը գցված ուրկանի նման է, որ ամեն տեսակ ձուկ կժողվե։ Երբ ուրկանը լեցվեցավ, ցամաք հանեցին եւ նստան աղեկները ամանների մեջ ժողվեցին եւ անշահը դուրս ձգեցին։ Այսպես էլ պիտի լինի աշխարհից վերջը։ Հրեշտակները պիտի ելեն ու արդարների մեջ են չարերը պիտի զատեն եւ պիտի ձգեն զանոն կրակի հնոցի մեջ, հոմ պիտի լալ եւ ակրաներ կրճտել։ Պարզ է, չէ՞։ Պարզ է։ Կամ Հիսուսով արդարանում ես, մեղքերիցդ ազատագրվում ես, կամ առանց Հիսուսի սեփվում ես որպես այդ անօրենը եւ գնում ես դժոխք։ Բացահայտորեն ասում ենք, Աստծո խոսքն է եւ մենք Աստծո առջեւ պատասխանատու ենք մեր ամեն խոսքի համար։ Կընդունեք, փառք Աստծո, ձեզ հետ, ձեզ համար կուրախանանք եւ մանավանդ ասում եմ մեկ փրկվողի համար երկնքի հրեշտակները կցնցան եւ ուրախություն կանեն։ Մեկ ուրիշը Մատթեոս 7:13-14 Նեղ դռնից ներս մտեք, վասնզի լայն է այն դուռը եւ ընդարձակ այն ճամփան, որ դեպի կորուստ կտանի։ Կորուստ ասածը ոչնչացումը չէ, այլ դժոխքի մեկ ուրիշ բնորոշումը որպես կորուստ։ Եվ շատվոր են, որ նրանից կմտնեն լայն ճանապարհը, չէ։ Վասնզի նեղ է այն դուռը եւ նեղվածք է այն ճամփան։ Ինչու՞։ Որտեվ քիչերն են, որ այդ դրանով գնում են, որտեվ դա փշոտ ճանապարհ է նաև։ Աստծուն
պատասխանատու լինելու, հաշվետու լինելու ճանապարհն է, մեղքի դեմ պայքարելու ճանապարհն է։ Քո անձը զսպելու ճանապարհն է, խաչը տառնելու եւ Տիրոջ հետևից գնալու ճանապարհն է սա։ Նեղ ճանապարհ, որ դեպի կյանք կտանի եւ քիչվորեն, որ այն կգտնեն, այդպես է գրված։ Ով է գտնում, ով որ փնտրում է։ Քանիսներից ենք լսել, որ եթե Աստված սատանային ոչնչացնի, այս խոսքն էլ լսել եմ, լազատ կտա։ Ինչքան լավ կլինի էլի մի անգամից ոչնչացնի, մարդկությունը այդ անօրինից կազատվի։ Բայց հո պատվերով չի։ Աստված ինքն է որոշում, ում, երբ, ինչպես, այնպես որ Աստծուն միայն մեկ պատվեր կարող ենք տալ, սա էլ աղերսագին խնդրանք է։ Երկնավոր Հայր, շուտով ղրկի մեր փրկչին։ Դրան ենք սպասում։ Զզվել ենք այս աշխարհի ընթացքից, այս մեղսալից աշխարհը։ Հայտնություն 20-ի 7-ից 10 համարներ, եկեք կարդանք, տեսնենք ինչ է տեղի ունենալու։ 1000 տարին լրանալուց հետո հազարամյային սատանան գուբի մեջ կապված է։ Պիտի արձակվի սատանան իր բանտից, որ պիտի ելնե եւ մոլորեցնի երկրի 4 անկյունները եղող ազգերը Գոգն ու Մագոգը։ Սա Եզեկիելի 38-րդ գլխի Գոգի ու Մագոգի պատմությունը չէ, այլ այստեղ Գոգը եւ Մագոգը որպես Աստծուն հակառակվող ժողովուրդ։ Այսա խորհրդանշող է, բայց այն իրականություն պիտի դառնա մեծ նեղության շրջանին։ Պատերազմի պիտի հավաքի, որոնց համրակը ծովու ավազի չափ է, երկրի ընդարձակության մեջ ելան եւ սուրբերին բանակը եւ սիրելի քաղաքը 4 կողմից պատեցին։ Երկնքից Աստծուց կրակի չավ եւ սպառեց զանոնք, իսկ բանսարկուն, որ զանոնք մոլորեցրեց, ձգվեց կրակի ու ծծումբի լճի մեջ, որտեղ են գազանը եւ սուտ մարգարեն։ Հոն պիտի չարչարվին ցերեկ ու գիշեր հավիտյանս հավիտենից։ Աստված տալիս է պատասխանը, թե սատանայի եւ Ների եւ սուտ մարգարեի եւ չարերեշտակների վաղճանը ինչ պիտի լինի։ Հիմա ստացար հարցիդ պատասխանը, բայց ով սիրելի հայորդի, սատանայի վաղճանից մտահոգված լինելուց առավել, դու մտածի քո փրկությանդ մասին։ Իսկ դրա համար Աստված ասում է ապաշխարի։ Այլ կերպ ասած, Հիսուսին կյանքիդ մեջ ընդունի, որպես քո Տերդ եւ Փրկիչդ ու քո մեղքերդ նրան խոստովանի, եւ գրված է, եթե խոստովանեք ձեր մեղքերը, հավատարիմ եւ արդար է նա ձեր մեղքերին տողություն տալու եւ ձեզ ամեն անօրենությունից սրբելու։ Իդեպ դժոխքը վերջնական տեղը չէ, այլ միջանկյալ տեղ է, որն է վերջնական տեղը, եկեք կարդանք, շարունակությունը այս գլխի 11-ից 15 համարները, հայտնություն 20, 11-ից 15։ Մեկ ճերմակ աթոռը տեսա, որի վրա մեկը նստած էր, նրա երեսից երկիր ու երկինք փախան ու տեղը չգտնվեցավ։ Տեսա պստիկ ու մեծ մեռելներ, որոնք Աստծո առջև կանգնած էին։ Գրքերը բացվեցին եւ ուրիշ գիրքներ բացվեց, այսինքն կյանքի գիրքը։ Եվ գրքերի մեջ գրված մեռելները դատվեցին իրենց գործերի համեմատ։ Ոչ միայն այնտեղ պիտի գնան դատապարտվելու, նաև իրենց կատարած մեղքերը իրենց ուսերի վրա է։ Այդ չափով ավելի մեծ տառապանքի նրանք պիտի ենթարկվեն։ Եվ ծովի միջի մեռելները տվեց, նրանք ովքեր որ ծովի մեջ խեղդվել են, մահ եւ դժոխք իրենց միջի մեռելները տվին, ամեն մեկ իր գործերի համեմատ դատվեցան, արդար է Աստված։ Եվ մահը ու դժոխքը, դժոխքում եղողները, կրակի լճի մեջ ձգվեցին, սա է երկրորդ մահը, եւ ով որ կյանքի գրքի մեջ գրված չգտնվեց, կրակի լճի մեջ ձգվեց։ Սարսափելի է, սարսափելի է։ Ինչ է մնում մարդուն անպայմանորեն Տիրոջը գալ ապաշխարել, որպիսի այնտեղից ազատագրվի եւ հավիտենական կյանք ունենա։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այս բաները երբ որ խոսում ենք, շոշափում ենք, ձեր ուրախությունը չի ավելանում, թե մենք ինչերից ենք ազատվել։
որ այդ բաները մեզ հետ կարող էին պատահել, բայց մենք ազատագրվել ենք միմիայն գառնուկի Տեր Հիսուսի արյան արժանիքով։ Հոգ չէ այս կյանքի նեղությունները, տարապանքները, պիտի ասես ախր փորձության հետևից, ոչինչ, դու դրա մեջ ավելի թրծվում ես, իմացի Տերը քեզ հետ է, ամեն վարքյան քեզ հետ է, քո ձեռքիցդ բռնած տանում է, երբ որ քո վիճակը շատ ծանրանա, քեզ գրկած է տանելու։ Հիսուս ասաց. Ես ձեզ հետ եմ հավիտյանս հավիտենից։ Ուրեմն ինչով որ անցնում ես, Տերը քեզ հետ է։ Հիվանդության մահճի մեջ ես, Տերը քեզ հետ է։ Ինքը գիտի, ամեն բանից տեղյակ է։ Մնում է, որ մենք իրեն վստահենք ամբողջությամբ։ Սաղմոս 37:18։ Տերը արդարների օրերը գիտի, քո վիճակից տեղյակ է։ Ասում ես աչի ձախից հարցակումները գալիս են, տեղյակ է ինքը, մի մտածի։ Բայց քո ժառանգությունդ հավիտյան պիտի լինի։ Եվ մենք վստահում ենք Տիրոջը, հավատում ենք դրան։ Ուստի ուրախանանք եւ ցնծանք, քանզի գառնուկի կոչունքը մոտեցած է։ Տեր Հիսուսի գալուստը շատ մոտեցած է եւ ասում ենք Մանանաթա, Տերը գալիս է եւ բոլորս մեկտեղ ասում ենք արի Տեր Հիսուս շուտով արի։ Օրհնյալ է քո գալուստդ։ Փառքը, պատիվը եւ զորությունը կվայելե Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն հավիտյանս ամեն։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ ամեն։